Պարոն Սիմոնյան, ինձ երկու հարց է հետաքրքրում, նախ թվերի տեսքով խոսենք, այդ սառնիների բեռնվածքի տոննաժը, եզրաչափերի մետրաժը կամ գաբարիտները, այսպես ասենք, ինչպիսին են, եւ երկրորդ Հայաստանի Հանրապետություն գործող նորմատիվները տարբերվում են ԵԱՏՄ նորմատիվներից, հիմա որ մենք այս համաձայնագիր վավերացնում ենք թիվափոխվելու, թե հիմնականում նույնն է, եթե թիվափոխվելու, դա ինչով կազդի մեր բեռնափոխադրումների որակի եւ քանակի վրա, շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար, հարցերի ավելի ճիշտ, տեսեք, կոնկրետ տրանսպորտային միջոցի տեսակի եւ պարամետրերի մասով կոնկրետ թվեր են սահմանված, այսինքն հիմա ես բոլորը որպեսի թվարկեմ, բավականին մեծ, այսինքն հավելված 1 եւ 2-ում համաձայնագրին կից այնտեղ ներկայացված են թե եզրաչափերը, օրինակ ավտոբուսները, որ եզրաչափերին պետք է համապատասխանեն բեռնատար տրանսպորտային միջոցները կախված սրնիների քանակից եւ այլն, այլ չափորոշիչներից, բայց ընդհանուր առմամբ մենք մինչև սույն համաձայնագիրը դեռ 19 թվականին կառավարության 1106 որոշման մեջ համապատասխանաբար սահմանել էինք չափորոշիչները եւ դրանք չեն հակասում ԵԱՏՄ-ով սահմանվածներին, ընդ որում ԵԱՏՄ-ով սահմանվածները դրանցից ավելի նվազ պայմաններ նույնպես կարող ես ազգային օրենսդրությամբ կամ ազգային կանոնակարգերով, այսինքն բայց ոչ ավելի վատ պայմաններ, քան ներկայացված է համաձայնագրով, նույնպես կարող են ներկայացվել։ Հիմնականում նշեմ, որ միջազգային բեռնափոխադրումներում, ուղևորափոխադրումներում գլխավորապես նույնանման չափորոշիչներ են օգտագործվում, գրեթե նույնական են օգտագործվում այս առումով, ինչը չի նշանակում, որ եզրաչափերից դուրս ավելի մեծ եզրաչափերով փոխադրումներ չեն կարող իրականացվել, կարող են իրականացվել, բայց դա հատուկ ընթացակարգով է իրականացվում որոշակի պահանջների պահպանմամբ եւ համապատասխան հիմնականում դա վճարովի է տեղի ունենում գրեթե բոլոր երկրներում, շնորհակալություն։ Շատ լավ, համեցեք պարոն Սանդի։ Պարոն Սիմոնյան, մեկ էլ հետաքրքիր է իմանալ նաեւ արդյոք այդ համաձայնագրին համապատասխանության հանգամանքը ստուգվելու է ապրանքի բեռնման պահին, թե սահմանային կետ անցնելուց, քանի որ Հայաստանը միակ երկիրն է ԵԱՏՄ-ի, որ սահմանային անմիջական կապ չունի ԵԱՏՄ անդամ երկրների հետ, արդյոք դա լրացուցիչ բեռ չի հանդիսանա նույն, ասենք, վերին Լարսի անցակետում, որ ստուգվի սեռնիների բեռնվածությունը կամ Հայաստանից դուրս եկող ապրանքը, որտեղ է իրականացվելու այդ համապատասխանության ստուգումը։ Շնորհակալություն հարցի համար, սեռնիների բեռնվածությունը այսպես թե այնպես ստուգվում է, եթե վերցնենք Լարսի դեպքը, ապա կոնկրետ Ռուսաստանի Դաշնության ազգային օրենսդրությամբ այսօր սահմանված, որը գրեթե չի տարբերվում այս համաձայնագրով ներկայացված չափորոշիչներին, այսինքն դուք վերահսկողության մասն եք ասում, վերահսկողությունը այսպես թե այնպես, նույնիսկ եթե սա չընդունենք այս համաձայնագիրը ազգային օրենսդրությունից բխող պահանջների շրջանակներում պետք է իրականացվի։ Տարբեր երկրներում տարբեր տեղադիրքեր կան, որտեղ այդ վերահսկողությունը իրականացվում է եւ տարբեր ձևաչափով է դա իրականացվում։ Հիմա սահմաններին հիմնականում այն տրանսպորտային միջոցները, որոնք կշռվում են, հիմնականում մաքսային մարմիններին ավելի հետաքրքիր է ընդհանուր քաշը, այլ ոչ թե սեռնիների վրա ընկնող բեռնվածությունը, որտեղ իրենց խնդիրն է համապատասխանությունը ստուգել, օրինակ բեռնագրում եղած տվյալների եւ դե ֆակտո տրանսպորտային միջոցում բեռի ծավալի եւ քաշի մասով, սա է հիմնական պատճառը դրանց կշռման, սակայն տարբեր անդամ երկրներում, օրինակ կան ճանապարհներին տեղադրված շարժման ընթացքում կշռման համակարգեր, որոնք ուղղակի ըստ սեռնիների եւ եզրաչափերի համապատասխան վերահսկողություն են իրականացնում տրանսպորտային միջոցների նկատմամբ եւ խախտումների դեպքում համապատասխան արձանագրություններ են գեներացվում կամ էլեկտրոնային կամ տեսուչների միջոցով։ Շնորհակալություն, այլ հարցեր։ Պարոն Սանդիկովի հարցին շարունակությունը, տեսեք, ենթադրենք ճանապարհին լրացուցիչ ստուգում է կատարվում սեռնիների բեռնվածքի եւ պարզվում է խախտում, ենթադրենք բեռի ոչ հավասար բաշխման արդյունքում բեռնատարի ուրեմն այդ տարայի շրջանակներում եւ անհամաչափություն կա սեռնիների բեռնվածքի այդ դեպքում
ինչպես է ավարտվում գործընթացը, պարզապես տուգանք, թե սխալմունք է վերանայում, թե հետ է ուղարկվում, լուծումը ո՞րն է դրա։ Շնորհակալություն։ Մեր ավտոմոբիլային ճանապարհների մասնօրենքով արգելվում է գերբեռնված տրանսպորտային միջոցի երթևեկությունը ճանապարհով, այսինքն ձեր նկարագրած դեպքի պարագայում այդ տրանսպորտային միջոցը կանգնեցնելուց հետո պետք է կամ բեռնաթափվի եւ շարունակի, ընդ որում կիրառվելու է վարչական պատասխանատվություն կապված թե քանի տոննա է գերազանցումը տեղի ունեցել, եթե չեմ սխալվում, ամեն տոննայի համար այսօր վարչական իրավախախտումների օրենսգրքով 200,000 դրամ է նախատեսված, այո, եւ այդ պրոցեդուրան է լինելու, այսինքն տուգանվելու է, հետագա շարժը ապահովելու համար պետք է տրանսպորտային միջոցը բերի նորմատիվ պահանջների համապատասխանությանը։ Դա մեր երկրում։ Այո, մեր Դրանք Ռուսաստանի Դաշնությունում ստուգվել եւ հայտնաբերվել է նմանատիպ կարգավորումներ այնտեղ նույնպես գործում են, կոնկրետ թե ինչպես է դա իրականացվում, այնտեղ չեմ կարող ես նկարագրել, բայց ենթադրում եմ համանման մեխանիզմներ են գործում։ Իսկն ամեն դեպքում գերբեռնվածը չպետք է շարունակի, որոշ երկրներ կան, որոնք կարողանում են ֆիքսել են տարածությունը, որը տրանսպորտային միջոցը անցել է, եւ ըստ տարածության եւ ճանապարհին հասցված վնասի այդ բեռնվածության դեպքում հաշվարկվում է տուգանքը եւ որը կարող է հասնել տրանսպորտային միջոցի արժեքի մի քանի անգամ ավելին, քան տրանսպորտային միջոցը արժե, ընդհանրապես այդ բեռի հետ միասին, էլի, այդպիսի մեխանիզմներ նույնպես կան։ Շնորհակալ